Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք Արմ Կոմեդին և Հայաստանում շարունակվում են տիրել դժվար օրեր և մենք շարունակում ենք դառնալ ավելի պինդ ու դիմացկուն, որովհետև բան չանենք, մեռնենք սաղս, հա? Չէ, չէ, դե ուրեմն մի հատ խորը շունչ քաշենք ու հասկանանք ինչ է կատարվում. Եվ այսպես մի քանի օր ևս անցավ ու չնայած Փաշինյանը հայտարարեց, որ հայերին Արցախում ոչ մի վտա, ուղիղ վտանգ չի սպառնում, բայց պարզվեց ոչ բոլորն են այդքան կուրորեն վստահում Փաշինյանին և այս պահի դրությամբ ձայնագրության մոտ 600 000 մարդ, 6000-ից ավել մարդ արդեն տեղափոխվել է Արցախից Հայաստան և հոսքը շարունակվում է. Իսկ այդ ընթացքում Փաշինյանը արեց ևս մեկ դրամատիկ հայտարարություն. Հայաստանը լինելու է ինքնիշխան, ազատ, ժողովրդավարական պետություն, թե վախվորած ծայրագավառ։ Արդեն գրեթե բաց և թափանցիկ այս ընտրությունն է դրվում Հայաստանի ներքաղաքական դաշտում։ Տակ, շատ կարևոր աստեղ ֆիքսել, որ Նիկոլ Փաշինյանը, ասելով, որ դրվում է ծայրագավառի և անկախության թեման, բացում է ծայրագավառի թեման, որը ես ուշադիր հետևում եմ վերջին օրին, ոչ մեկի մոտից չէր հնչում, ընդհանրապես այդ թեման չկար, մինչև այն պահը, մինչև Նիկոլը ինքը իր շուրթերով չարտաբերեց այդ թեման, ու որպեսի չզրա, որ ինքը չեղաստեղից բացում է ծայրագավառի թեման, որը չկար մինչև իրան, գտեք, եթե սխալ եմ, մեծ սիրով կընդունեմ եղկս, չկար այդ թեման, մեկին կոսմա, այն ծայրագավառի թեման գիտեք, մենք դեմ ենք դրան։ Եվ որպեսի չզրա, որ ինքն է բացում, բնականաբար մերժելով է բացում։ Ամեն քաղաքացի պետք է ընտրություն կատարի, ինքը անկախության պաշտպանության շարժման մասնակից է, թե ծայրագավառային հնազանդության։ Ես Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, հետևաբար առաջնորդում եմ անկախության պաշտպանության շարժումը։ Իսկ գուցե երբ ամենաարժեզրկված քաղաքական գործիչը պաշտպանում է անկախությունը, նա արժե զրկում է անկախությունը, գուցե ծայրագավառացման իդեալական տարբերակը հենց ամենահորի քաղաքական գործչին անկախության սիմվոլ դարձնելն է։ Ռուսաստանի արտգործնախարարությունն այսօր բաց տեքստով և առանց դիվանագիտական ձևակերպումների զգուշացրեց Երևանին չդառնալ աշխարհաքաղաքական խաղերի գերի։ Հայաստանի իշխանությունները տևական ժամանակ պատրաստվել են փոխել արտաքին քաղաքական կուրսը, շրջադարձ անելով Ռուսաստանից դեպի արևմուտք, պնդում է արտաքին գերատեսչության այսօրվա հայտարարությունը։ Քանի որ Ռուսաստանը շան լապը լցնում է Փաշինյանի և իշխանությունների վրա, կարող է ստեղծվել տպավորություն, որ Ռուսաստանին դուր չի գալիս Փաշինյանը։ Բայց եկեք չմոռանանք, որ 20 թվականին պատերազմից հետո, երբ Փաշինյանին կարելի է շատ հեշտ սրբել տանել, նրա դիրքերը շատ, եթե տենց բարկա հերհերուն էին կամ երերուն էին, Ռուսաստանը դա չարեց, ընդհակառակը Պուտինը մաքսիմալ օգնեց Փաշինյանին, ասեց, որ Փաշինյանը ընդհանրապես դավաճան չի, հայրենասեր մարդ է, իհարկե շատ ափսոս, որ չընդունեց պատերազմ կանգնեցնելու իմ առաջարկը մի քիչ ավելի շուտ, բայց դրանից զատ մի հիանալի անձնավորություն։ Դրանից հետո 21 թվականին խորհրդարանական ընտրություններին էլի Ռուսաստանը ուներ հնարավորություն սրբել տանելու Փաշինյանին, մի թեթև աջակցելով, տենց մի թեթև առաջ բրդելով Քոչարյանին կամ Սերժին։ Դա էլ չարեց, դա էլ, իսկ հիմա սադնլի Ռուսաստանը սենց մենք են գլխից ասում ենք, որ գունավոր աղաբողությունը վեկացները լավ չեն։ Իսկ այդ ընթացքում Ամերիկան է մտնում Հայաստան։ President Biden sent me and our delegation. Նախագահ Բայդենը ինձ և իմ պատվիրակությանը գործուղել է այստեղ ընդգծելու Միացյալ Նահանգների խոր նվիրվածությունը Հայաստանի սուվերենությանը, տարածքային ամբողջականությանը և ժողովրդավարությանը։ Այդ Բայդենի նվիրվածությունը, որ առավոտը մի հատ sense գցես թավայի մեջ, երկու հատ զուվեր են ջորդես, sense խառնես ուտես, կարող է ստեղծվի անվտանգության շատ հաճելի զգացում, բայց դրանից զատ առայժմ բան չենք լսում, առայժմ հենց խոսքը գնում է ինչ-որ հստակ գործողությունների Ադրբեջանի ագրեսիայի դեմ, Ադրբեջանի դեմ սանկցիաների մասին, ստեղ մի տեսակ ամեն ինչ սկսում է լղոզվել։
Ադրբեջանի հետ կապված ես նկատի ունեի հետևյալը, որ մենք ընդհանուր շրջանակնենք դիտարկում արձագանքի, չեմ կարող նշել, թե ինչ գործիքներ Միացյալ Նահանգները կարող է կիրառել այս հանգամանքների համատեքստում, մենք ունենք բավականին գործիքներ մեր դրամատրության ներքո և Վաշինգտոնում շատ բարձր մակարդակում քննարկումներ ընթանում են։ Իմաստը որն էր գալ հասնել Հայաստան, ուղղակի որ Ջո Բայդենի ջերմ, գուցե շատ սրտախառը ջերմ ողջույնը բերել Հայաստան, կարելի է Zoom call անել դա։ Բայց հայ լրագրողները իհարկե հիշեցրեցին ամերիկացիներին, որ գիտեք, դուք ասում եք, որ ագրեսիան ընդունելի չի Ադրբեջանի կողմից, հետո ձեր վրա թքեցին, ոնց որ, ու մեկ ագրեսիայի դիմեցին, հիմա ինչ եք պատրաստվում անել դուք, հաշվի առնելով, որ ձեր կողմը անդադար թքում են Ադրբեջանից։ Մենք դիտարկում ենք, թե ինչը կարող է լինել պատշաճ արձագանք դրան և ինչպես պետք արտուղարի տեղակալ Քիմը նշեց, մենք վերանայում ենք մեր անվտանգային աջակցությունը։ Ահա, սա ամենամոտն էր ռեալ աջակցություն ցուցաբերելուն, վերանայում ենք անվտանգության աջակցությունը, բայց հետո միանգամից սաղ ջրեց։ Ես որևէ եզրահանգում այս պահին չեմ ուզում ներկայացնել։ Leap to conclusions. Ասում եք, ինչ-որ բաներ քննարկում ենք աջակցության, բայց don't leap to conclusions. Այսինքն շատ մի ոգևորվեք, գուցե ինչ-որ լավ բան հիմա քննարկվում է, բայց դուք այեր մի ոգևորվեք։ Այդ մակարդակի վրա հույս տալիս Samantha Power-ը։ Կա նաև մի փոքր դրական խոստման նման մի բան էլ։ Իմ առաքելության, իմ IT հիմնական նպատակը այն է, որ հնարավորինս շատ տեղեկություններ կարողանանք ստանալ և կարողանանք աջակցություն ապահովել և կարողանանք փոխանցել հրատապությունը առայն, որ այստեղ Լեռնային Ղարաբաղում պետք է լինեն անկախ աչքեր և պետք է լինի միջազգային ներկայություն։ Այս տեսակարարին կարա շատ լավ լինի միջազգային ներկայությունը հենց Արցախում, երևի դրական կլինի, բայց դա պետք է անել հիմա, երբ այնտեղ դեռ հայեր կան, հասկանում եք, չէ՞, որ սա երկու ամիս հետո կարող է լրիվ անիմաստ լինի միջազգային ներկայությունը։ Իսկ այդ ընթացքում պարզվեց, որ Հայաստանին աջակցում է ոչ միայն Ամերիկան։ Փարիզն անհանգստացած է Հայաստանի դեմ Ադրբեջանի հնարավոր ռազմական հարձակմամբ, հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը տեղական հեռուստալիքի հետ զրույցում, ընդգծելով, որ Բաքուն սպառնում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Ֆրանսիան շատ զգոն է Հայաստանի տարածքային ամբողջականության հարցում, այսօր կա Ռուսաստան, որն Ադրբեջանի հանցակիցն է։ Դե այսինքն աջակցություններ են գլսում, մեզ այդքան դուխ են տալիս, որ մենք կարողանում ենք Ռուսաստանին տրաս հանել իրենց բոլոր նենգ ու անհասկանալի պլաններով։ Անկախ նրանից, թե Հայաստանի Հանրապետությունում ով կլիներ իշխանության, ես, դուք, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյան, կարևոր չի դա։ Այս պրոցեսը լինելու էր, 2020 թվականի պատերազմը լինելու էր, որովհետև Ուկրաինայի պատերազմն էր գալիս, Սիրիայի պատերազմն էր սկսվել և Ուկրաինայի պատերազմն էր գալիս և պետք էին տնտեսական ճանապարհներ։ Սիմոնյանը շատ լավ բացատրում է, որ Ռուսաստանին պետք էր ցամաքային ճանապարհ Թուրքիայի հետ։ Դե պաստորին Հայաստանի ճանապարով, դրա համար է սկսվեց 44 օրյա պատերազմը, որովհետև Թուրքիան ու Ռուսաստանը ոչ մի ուրիշ հնարավոր կապ չունեն, ոչ օթով, ոչ ջրով չեն կարողանում որևէ կոմունիկացիա ապահովել։ Ռուսաստանի պես մեծ երկիր, դուք պատկերացրեք, որ չկա օթային ճանապարհ, չկա ծովային ճանապարհ, չկա երկաթուղային ճանապարհ, դուք հասկանում եք, այդ տնտեսությունը ինքը դուրս գալու և իրան աշխատացնելու խնդիր ունի և այդ աշխատացնելու խնդիրը այն ճանապարհն է, որը որ Ռուսաստանը կմիացնի Թուրքիային։ Ու դե ստեղ մի մեծ կարևոր խոշոր սենց հարց տվեց Պետրոսը, իսկ որն է մեր հույսը այդ դեպքում, եթե տենց ամեն ինչ վատ է ու դաշնակից իրականում դաշնակից չի, և Սիմոնյանը շատ վստահ պատասխանեց, որ մեր հույսը մենք ենք, ամերիկացիները, եվրոպացիները, Իրանը, ու մի հատ էլ թեթև հույս է նշմարվում մոտակա ժամանակներում։ Այս պահի դրությամբ անձամբ ես կարծում եմ, որ մենք շատ մոտ ենք և իրոք պատմական հնարավորություն ունենք հասնել համաձայնության, կնքել նույնիսկ խաղության պայմանագիր և ուզում եմ նաև առիթից օգտվել և ասել, որ
դուք ասիք Զանգեզուրի միջանցք, հիմա մենք ինչ ճանապարհ ենք, իրանք ասելու են Զանգեզուրի միջանցք, եթե, չգիտեմ, լորիով էլ անցնի, իրանք մեկա դա ասելու են Զանգեզուրի միջանցք։ Դե բայց լորիով միջանցք չենք տալու, չէ՞ իրանց։ Կարանք դրա շուրջ պայմանավորվեն գոնը։ Ընդհանրապես ինչ որ ռեալ հույս ունի, հա, Սիմոնյանը Ալիև Փաշնյան հանդիպումից հոկտեմբերի 5-ին։ Ես հույս ունեմ, որ Գրանադայում հոկտեմբերի 5-ին, հնարավոր է ինչ որ բան ստորագրվի։ Շատ կուզենանք մենք, որ այս մասով մենք քայլ անենք առաջ, այս պատմական շանսը օգտագործենք։ Իսկ ընդդիմությունը այդ ընթացքում շարունակում է հանրահավաքները, փակել փողոցները, հացադուլներ, գործադուլներ, եւ ամեն ինչ անում է, որպեսզի մինչեւ հոկտեմբերի 5-ը ծնկի իջեցնի Փաշինյանի իշխանությունը եւ չեղարկի հնարավոր վատ բանը։ 3 օր պարալիզացնել հանրապետությունը, հետո սկսել, եթե ԿՊ-ի պատգամավորները ուշքի չգան, հատ-հատ կսկսենք իրանց բացատրել։ Ոբշեմ, այդ հատ-հատ բացատրելն էլ վատ գաղափար չի, որովհետև Փաշտյանի դեմ ինչ որ պետք է ասիմետրիկ մեթոդներ, ինչ որ նոր ռադիկալ, որովհետև հենց իր մեթոդը, ոնց որ իր մոտ էր լավ ստացում, բայց նույնիսկ պարալիզացնելու հարցում շատ կարևոր բան հարց բարձրացրեց Թևանյանը։ Մեր խոշոր գործարանները ասելիք չունեն, այս պետությունը մեր ընդհանուրը չի։ Թևանյանը ակնարկում է ու բավական արդարացիորեն, որ համ Սամվել Ալեքսանյանը օրինակ, կամ Գագիկ Ծառուկյանը օրինակ, առանձին-առանձին տասնյակ հազարավոր աշխատողներ ունեն, ու որ ուզենային կարող են ողողել դաշտը, փողոցները այդ մարդկանցով, եթե գուցե նրանց ակնարկեին դա անել, որտեղից կարող են ակնարկել, ասենք Կրեմլից, բայց քանի որ այդ մարդիկ դուրս չեն գալ, նշանակում է այդ ակնարկը չկա, ինչը նշանակում է, որ գուցե Կրեմլը այդքան էլ չի ուզում փոխել իշխանությունը, ինչը նշանակում է, ես չգիտեմ դա ինչ է նշանակում, բայց արդյունքում ԿՊ պատգամավորները այսպես դուխով են դառնում։ Ձեզ զանգել են քաղաքացիներ, երեք ընդդիմությունն ասում են զանգեք եւ ասեք այն ինչ մտա։ Զանգել են, ասել են՝ «Պին դեղեք, մենք Հայաստանի Հանրապետության պետականության կողքին ենք, անընդհատ ստանում եմ եւ Հայաստանի Հանրապետության անկախության եւ ինքնիշխանության կողքին ենք»։ Մարդիկ զանգահարում ու աջակցում են, ի՞նչ անի այս մարդը։ Հիմա մենք հասկանում ենք, որ հավանաբար սուտ է խոսում Պապոյանը, բայց հեյ, ինչքան ջիգարով եւ դուխով է դա անում։ Եվ նույն ջիգարով նա նաեւ վերջին ադրբեջանական ագրեսիան գցեց Արցախի իշխանությունների ջեբը։ Ամեն դեպքում քաղաքացիները ասում էին, դե բանա, իշխանությունն էին ուզում 3 տարի, տվեցիք Դաշնակցության իշխանություն Ղարաբաղում, տեսանք ինչ եղավ։ Մի շաբաթվա արդյունքում բանա կապիտուլացիայի բանը։ Նիկոլական Արայք Հարությունյանը, քանի Արցախի նախագահ էր, այնտեղ ամեն ինչ պինդ էր ու լավ էր ու խնդիր չկար։ Չկար։ Հենց գնաց, միանգամից խնդիրները սկսվեցին ու խնդրեմ այս վիճակը։ Իսկ Պապանը նաև տվեց Սյունիքում միջանցք չլինելու երաշխիքը։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կողքի մարդիկ, որոնք միջանցք դարձան։ Ոչ, չի ընդհատում։ Գրանադայը կարող է փաստաթուղթ ստորագրել։ Չէ։ Ամենաքիչ համոզիչ չեն էր, չէ, դա չի լինելու։ Ինչևէ, վերադառնանք ծայրագավառացման թեմային։ Նախ Նիկոլ Փաշնյանը հնչեցրեց, բերեց այդ թեման, ասես դրեց, ասես փրեց այդ թեման սեղանի վրա։ Բայց ինչ որ պահ նա ճիշտ ամենակ էր այդ թեմայով տապակվում, մինչև նրան չմիացավ մեկ այլ ԿՊ-ական նախկին արտգործ փոխնախարար մարդ։ Հայաստանի Հանրապետության ժողովրդին փորձում են ներարկել հուսալքություն, որ այս երկիր չի, ստեղ ապագա չկա, վաղը չես իմանա ինչ կլինի, գուցե մենք անկախություն պետք էլ չի, գուցե մենք անկախության արժանի էլ չենք, ինչ վատն ենք մենք վատ ազգ ենք, նա իմ թշնամինա նկատում եմ ներսում։ Շատ անսպասելի իհարկե ԿՊ-ականից այդքան սուր հականիկոլական ելույթ լսել։ Այո, գուցե թշնամանք է սերմանում, գուցե ատելություն եւ դեզինֆորմացիաներ է սերմանում, բայց հեյ, ձեր ղեկավարն է, պետքա դիմանաք։ Օրինակ վերցրեք այն մարդկանցից, ովքեր իր հուսալքություն սփրող ելույթներից հետո սենց պոզիտիվ ձևով են արձագանքում։ Համացանցը քննարկում է Աննա Հակոբյանի 3 Facebook-ում տեղադրված լուսանկարը։ Փաշինյանի ուղերձից 40 րոպե անց Հայաստանի վարչապետի կինը մի ժպտադեմ նկարով է փոխարինել իր պրոֆիլը։ Այսինքն պոզիտիվ ջերմ ժպտերես թիմ։ Արմ կոմեդիան այսօր այսքանն էր եւ վերջում ուզեմ ասել, որ չնայած դժվար ժամանակների, բայց պետք է
Ողջամտությունը պահպանելով նաև հաշվի առնենք մեր Արցախից եկած հայրենակիցների վիճակը եւ փորձենք մաքսիմալ ջերմ եւ անցնցում դարձնենք իրենց ներկայությունը տեղափոխում այստեղ բոլորս եկեք մեր հնարավորությունների սահմաններում մեղմացնենք իրենց վիճակը եւ մաքսիմալ գրկաբաց ընդունենք մեզ մոտ այնպես որ մնացեք մեզ հետ եւ մնացեք հայ Ես համաձայն չէ, որ հնարավոր չէ մի երկու-երեք օր, ասենք, կռվել, դա չեմ կարող համաձայն, որովհետև այնտեղ պաշտպանության բանակը ահագին իր շարքերում մարդիկ ուներ, և միապատենց հեշտ չպիտի լիներ իրենց հետ հարցերը ձևով լուծելու, ավելի շատ տպավորություն կա, որ քաղաքական որոշում կարող է, կար տպավորությունը այդպիսին է, ես իմ դատողությունը համարեք դիլետատական,